Բարև ձեզ, ADTV հարցազրույցների եթերում ես հիմա զրուցելու եմ ազգային ժողովի պատգամավոր և հրախորհրդի խորհրդարանական վերաժողովում Հայաստանի ազգային ժողովի պատվիրակության անդամ Տաթև Հայրապետյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Օրսեք վերադարձեց Ստրասբուրգից, որտեղ տեղի ունեցավ, որտեղ մեր պատվիրակությունը մասնակցեց Եվրախորհրդի խորհրդարանական վերաժողովի ծմերային նստաշրջանին։ Սկսենք նրանից, թե ինչպիսին էր մեր նոր պատվիրակության նորամուտը Եվրախորհրդի խորհրդարանական վերաժողովում, ինչպիսին են ձեր տպավորությունները, օրակարգում ինչ հարցեր կային Հայաստանին առնչվող։ Այո, մենք երկու օր առաջ ենք վերադարձել Ստրասբուրգից։ Ես կարծում եմ, որ ի սկզբանե մենք բավականին շահեկան դիրքերում հանդես եկանք որպես նոր պատվիրակություն, մեր մուտքը ԵԽԽ-ը, որովհետև զեկույցը, որը ներկայացվեց հենց առաջին օրը Վրաստանում տեղի ունեցած ընտրությունների հետ մեկտեղ, ներկայացնեց նաև Հայաստանի արտահերթ ընտրությունների զեկույցը, բավականին դրական էր, դրական գնահատականներով, և ընդհանուր դահլիճից դուրս էլ բազմաթիվ շնորհավորանքներ հնչեցին։ Մենք առանձին հանդիպում ունեցանք ԵԽԽ-ի նախագահ Տիկին Պասկեի հետ, ով ևս մեկ անգամ շեշտեց և նաև գծեց, որ Հայաստանը կարող է հիանալի օրինակ ծառայել ԵԽԽ-ի անդամ շատալ երկրների համար, այսինքն ի սկզբանե բավականին ողջ ունեցին և դրական գնահատեցին, պետք է նաև… Դուք էլ ներկայանում եք որպես Հայաստանում տեղի ունեցած հեղափոխությունից հետո, տեղի ունեցած ընտրություններից հետո, ձեզ ձևավորված նոր քաղաքական ուժի ներկայացուցիչներ, իմ քայլետաշինքի տեսանկյունից ընդդիմությունը ավելի փորձառու և ավելի շուտվանից էր իր գործունեությունը ծավալել ԵԽԽ-ում։ Պետք է նաև ընդգծեմ, որ Ստրասբուրգում մեր դեսպանությունը, հանձին դեսպանի և աշխատակիցների իսկապես շատ աջակցեցին մեզ, կազմակերպելով կամ նախաձեռնելով մի շարք հանդիպումներ և օգտագործելով այդ առիթը, և այդ տեսանկյունից ևս մեզ շատ օգնեցին, և նույն ժամանակ բավականին հեշտ էր, որովհետև կարծում եմ պատվիրակության ներգրաված անդամներից ոչ մեկ կոմունիկացիայի խնդիր որպես այդպեսին չունի, իսկ այդ ամբողջ գործընթացը հենց գերազանցապես կոմունիկացիայի մասին է։ Ինչպես ես դու կարողանում քո գործելավոճով, քո թափանցիկությամբ ձեռք բերել լավ բարեկամներ, որոնք հետագայում քեզ կօգնեն խուսափել հնարավոր ինչ-որ խնդիրներից, հակահայկական ձևակերպումներից, որովհետև հիմնական գործընթացը ընթանում է ոչ թե լիագումար նիստերի դահլիճում, այլ հանձնաժողովներում, որտեղ պետք է կանխել նման բանաձևերի ենթահանձնաժողովներում և հանձնաժողովներում ձևակերպումները։ Ու եթե ունենաս լավ բարեկամներ, որտեղ միգուցե մեկ-երկու խոսք ասենք, յուրաքանչյուր հանձնաժողովում երկու հոգի ենք, մեկ մշտական, մեկ փոխարինող, կարող է առարկայական դեր չխաղալ, այստեղ կարևորը նաև հենց լավ ընկերներ, բարեկամներ ունենալն է։ Լավ ընկերներ, բարեկամներ ունենալու համար կոմունիկացիոն այդ հարցերը, եթե լավ կոմունիկացիայի հարցերում արագ այսպես ճկուն կողմնորոշվող պատվիրակության անդամներ ունենք, դա բավարար է, թե այնտեղ այլ գործոններ էլ կան։ Բնականաբար կան նաև այլ գործոններ, դու պետք է ինստիտուցիոնալ առումով պատկերացնես կառույցը, հասկանաս այդ գործընթացները, պատկերացնես հստակ, պահպանես դիվանագիտական այդ էթիկայի բոլոր կանոնները, բնականաբար դա հստակ է ու նաև օգնում է երևի իմ նախկին, իմ պարագայում կոնկրետ օգնում է իմ նախկին լոբինգի փորձը եվրոպական խորհրդարանի հետ Բրյուսելում, մոտավորապես հասկանում ես, կառույցները բնականաբար տարբեր են, բայց հասկանում ես, թե ինչպես կարելի աշխատել եվրոպացիների հետ, ինչպես կարելի նրանց իրաշահել։ Ես լոբինգ ասելով, այդ գործոններ ասելով, դուք ավելացրիք արդեն լոբինգը, նկատում ունեի նաև լոբինգի այն տարատեսակը, որը վերջին տարիներին գործում էր Եվրախորհրդի խորհրդարանական վերաժողովում, որը այսպես էլի չակերտը միշտ նպաստեց, որ Եվրախորհրդի խորհրդարանական վերաժողովի հեղինակությունը ծգտի դեպի ներքև։ Այո, իրավացի եք, և ԵԽԽ-ն ունի, ես այդ նկատեցի, այս ամբողջ ընթացքում ունի լուրջ խնդիր, ԵԽԽ-ը անդամ այդ երկրները ներկայացնող պատվիրակները, այսպես կոչված խավիարային դիվանագիտության կոմպլեքս, եթե կարող եմ այդպես ձևակերպել, որովհետև դա սկանդալային էր, դա ոչ միայն ուղղակի Ադրբեջանի հետ էր առնչվում, դա ընդհանրապես հարցականի տակ էր դրել ամբողջ հսկայական կառույցի հեղինակությունը, աֆեկտիվությունը, և դա նշանակում էր, որ ով շատ գումար ունի, նա կարող է իր ներքին խնդիրները կոսկել, ինչի է պետք… Ինչի է պետք կաշարքով լոբինգ, որպեսզի դու քո ներքին խնդիրները կոցկես արտաքին քաղաքական հարթակներում այնտեղի ճնշումներ քեզ վրա չգործադրվեն, որը եւ անում էր Ադրբեջանը ու նաեւ դա օգտագործում էր այդ հարթակը հակահայկական
ձևակերպումների համար ինչ որ տեղերում նաև հաջողելով դա։ Այժմ կարծում եմ հենց պատգամավորները իրենք շատ-շատ ավելի զգուշավոր են, այն նվերները, որ ասենք կտրվեն, ուշադիր զնվում են, շատ քնվում են, այսինքն այնպես չէ, որ իրենք հանգիստ կկարողանան։ Ես չեմ բացառում, որ մարդիկ կլինեն, որ միգուցե ռիսկի գնան, բայց ես հստակ տեսնում եմ հենց նախագահի, ԵԽԽՎ նախագահի այդ համառությունը, որ ոչ մի նման բան, այլևս չի կարողանա, թե նաև կանոնադրական ինչ-որ փոփոխություններ պետք է անել կամ միգուցե արել են, որպեսզի կանոնադրական այդ այսպես կոչված լոբինգային գործունեությունը կամ կոռումպացված պատգամավորների գործունեությունը զսպվի։ Կանոնադրական առումով ես կարծում եմ մերպես այդպիսին խնդիրներ չունեն, որովհետև հստակ է, նույնիսկ ամրագրված է, օրինակ նվերը պետք է լինի, նույնիսկ շենքին տրվող նվերը պետք է լինի շարժական, հստակ կատեգորիաներ կան, բայց կա կամքի խնդիր քաղաքական ու կա ղեկավարության խնդիր, նախկին տխրահրճակ Ագրամունդի գործունեությունը, Ագրամունդի հիշատակը, այո, Ագրամունդի հիշատակը, նրա մասին ընդհանրապես չեմ ուզում լսել ԵԽԽՄ-ը, որտեղ ես կարծում եմ, որ իսկապես Ադրբեջանից դուրս ուղղակի կառույցի հեղինակության հսկայական վնաս հասցվել ու շատերը սկսել են անլուրջ վերաբերվել կառույցին, տեսնելով որտեղ ուղղակի փողերի լվացման հարթակ, ու այժմ ԵԽԽՄ-ն ամեն քայլ գործադրում է, թե տնտեսական ընդհանրապես ֆինանսական ճգնաժամային խնդիրներ կան, թե այդ իրավիճակից դուրս գալու, թե իր երբեմնի շատ ավելի կարևոր հեղինակությունը վերականգնելու ուղղությամբ, և ես հույս ունեմ, որ դա ևս այդ առողջ մթնոլորտի առողջացումը կօգնի մեր գործունեությանը։ Մեր ընտրությունների մասով հիացած էին, թե լավ տպավորություն ունեին։ Դե զեկույցը բավականին դրական էր, 1-2 ինչ որ կետ էին նշում, եթե չեմ սխալվում, մեկը կանանց ներկայացվածություններ պետական սեկտորում, նշում էին, որ կանանց քվոտան պետք է ավելացվի։ Մյուս կարևոր խնդիրներից մեկը նշում էին այդ օրերը։ Այո, ես դրան կողմ եմ։ Մյուս կարևոր խնդիրը, որ նշում էին, որ Facebook-ում սոցիալական ցանցերում ինչ-որ ատելության հետ կապված յուրթիրախավորված բաներ են հնչել, դա էին նշում, բայց ընդհանրապես շատ դրական էին գնահատում, նշում էին, որ բոլոր խնդիրները, որ նախկինում տեղային գտել շտկված էին, և նման այլ ձևակերպումներ, եթե ես չեմ սխալվում, զեկուցողը Ալեքսանդր Պոչե իր ելույթում նշեց, ելույթում բանավոր խոսքում, որ այդ Facebook-յան ինչ-որ այսպես ասած թիրախավորված հարձակումները ազդել են ընդհանուր մասնակցության թվի վրա, ինչինի պատասխան պարոն Էդմոն Մարկյանը հստակեցրեց, որ դա բնավ չի ծառայել պատճառը եղել է ցուցակների մաքրումը, ու ընդունվեց այդ դրույթը։ Հանձնաժողովներում ի՞նչ մասնակցություն ունենք, ի՞նչ ներկայացվածություն ունի Հայաստանի պատվիրակությունը։ Բավականին դե ունենք մեկ մշտական, մեկ փոխարինող անդամ հանձնաժողովներում, անձամբ ես ներգրաված եմ այդ միգրացիա փախստականների հետ կապված հանձնաժողովում, Տիկին Զոհրաբյանի հետ մեկտեղ, մեր մնացած պատվիրակները բաշխվել են ժողովրդավարության հետ կապված հանձնաժողովներում իրավական հարցերով, կրթական խնդիրներով, և այդպիսով աշխալ ենք ու փորձում ենք մեր գործունեությունը ծավալել։ Մարուկյանի մասով է տեղեկություն տարածված, որ երկու ինչ-որ հանձնաժողովներում։ Մեկը վերաբերվում է այդ մշտադիտարկման հանձնաժողովին, եթե չեմ սխալվում, ու այն հանձնաժողովն է, որտեղ ինքը ընդգրկված է եղել։ Դատեմ Հայաստանի մասնակցությունը, անդամակցությունը Եվրախորհրդին, նու ինտեգրացիոն գործընթացների 96-ից սկսվեցին, բայց եկավ մինչև 2000 թվական, 2000 թվականին արդեն Հայաստանը պատրաստ էր անդամակցել, այսինքն ստանդարտ պարտավորությունները կատարել էր, չափորոշիչները համապատասխանում էին, թեև դրան նախորդեց 98 թվականի հոկտեմբեր 27-ը, որ ցնցեց ամբողջ Եվրոպան, բայց այդուամենայնիվ դրանից հետո 2000 թվականին Հայաստանն արդեն պատրաստ էր, բայց ասում են 1 տարի ձգձգեցին, եկավ 2001 թվական հունվարի 25, որպեսզի նաև Ադրբեջանը եւ Հայաստանը միաժամանակ համենայն դեպս այն ժամանակ մերոնք այդպես էին պատճառաբանում, այդպես էին բացատրում, ասում էին մեզ 1 տարի ձգեցին անդամությունը, որպեսզի Ադրբեջանի հետ միաժամանակ, եւ պատճառն էլ այն էր, որ բացատրվում էր, թե դավանելը եվրոպական արժեքներին մեծապես կնպաստի հակամարտության կարգավորմանը կամ գոնե կնպաստի պատերազմի չվերսկսմանը։
Հիմա այս երկար նախաբանը պատմեցի, որպեսզի հարցնեմ, թե Եվրախորհրդի խորհրդարանական վերաժողովի ընդհանրապես խորհրդարանական դիվանագիտությունը ինչքան կարևոր, ինչքան մեծ նշանակություն ունի կամ չունի հակամարտությունների, մասնավորապես Ղարաբաղյան հակամարտության կարգավորման հարցում։ Իրականում խորհրդարանական դիվանագիտությունը շատ կարևոր է։ Ինչ վերաբերում է հակամարտությանը, ապա բանակցային գործընթաց ունի ֆորմատ՝ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների միջնորդությամբ։ Իսկ մյուս այլ հարթակներում ինչն եմ կարևորում, լինի դա Բրյուսելում, ասենք Ստրասբուրգում, մեր պարագայում, կարևորը, որպեսզի դու կարողանաս ոչ այդքան կոպիտ ձևով, օրինակ, երբ որ ադրբեջանցիներ ցանկացած քննարկման ժամանակ ուղղակի ձայնի իրավունք ունեին գրանցված եւ կանգնում էին ու ասում նույն թեզը, ինչ որ տարիներով ասում են, հավաստիացնում եմ ձեզ, բավականին շատերի համար ուղղակի ականջները փակում էին այդ ժամանակ, իրենք ստանում էին իրենց համարժեք պատասխանը, ստացան Էդմոն Մարուկյանի կողմից, ստացան Տիկին Զոհրաբյանի կողմից եւ այդ պահն էլ ասեմ, որ իրականում ինչի իմ քայլը Դաշինքի պատգամները ակտիվ չեն ելույթներում այս շրջանում, որովհետեւ դա պետք է գրանցվել 1-2 ամիս առաջ ելույթների համար, իսկ մենք այդ հանձնաժողովի ընտրությունից անմիջապես հետո մեկնեցինք, կարծում եմ մյուս անգամ շատ ավելի այդ հարցը կշտկվի։ Այո, խորհրդարանական դիվանագիտությունը կարևոր է, բայց կարևորը ոչ այնքան բանակցային գործընթացի, որքան Ղարաբաղյան հակամարտությունը ավելի մարդկային տեսանկյունից ներկայացնելու համար։ Ադրբեջանը ամեն ինչ անում է, որպեսզի հակամարտություն ներկայացնի զուտ տարածքային վեճ։ Ոչ, ես չի ասի, որ միշտ եւ միանշանակ այդպես է անում, օրինակ ես հիշում եմ մի քանի տարի առաջ, երբ որ մենք անդադ խոսում էինք ադրբեջանցիների կողմից ներկայացված երկու զեկույցների մասին, անգիր էին կարել նույնիսկ անունները Ռոբերտ Ուոլթեր եւ Վիլիցա Մարկովիչ, դրանից մեկը Ղարաբաղի եւ Լեռնային Ղարաբաղում եւ Ադրբեջանի մնացած այլ օկուպացված տարածքներում բնության աճի մասին էր, որ ի վերջո կարողաց ապանել, եւ երկրորդը հենց մարդկային պատմությունների, որ Լեռնային Ադրբեջանի մի շարք բնակավայրեր միտումնավոր կերպով, ես մտավոր եմ իջնում Սարսանգի, հա, զրկված են խմելու ջրից, այսինքն էլի մարդկային բաններ բերվում, բայց միևնույն ժամանակ դրա մեջ շեշտելով տարածքային խնդիր է, հիմքում դա է ընկած։ Իմ ասած այն է, որ մենք պետք է փորձենք մեր խորհրդարանական դիվանագիտական հարթակը օգտագործել նաև Ղարաբաղ ըստեյության ներկայացնելու ու ներկայացնելու դա որպես մարդկանց մասին, այս հակամարտությունը մարդկանց մասին։ Ես մի բան անհայտ եմ մնում, էլի, ասում եք շատ կարևոր է այս վերաժողով, այս հարթակը, բայց մենք ունենք բանակցային ֆորմատ, ԵԱՀԿ Մինսկի խմբի Մինսկի խումբ, որի շրջանակներում տեղի ունենում այդ բանակցությունները եւ այլն եւ այլն։ Հիմա այս պարագայում կարծես թե Եվրախորհրդի խորհրդարանական վերաժողովը դառնում է մի հարթակ, որպեսզի հայ-ադրբեջանական այդ հակամարտությունը անընդհատ գոյություն ունենա, նրանք ինչ-որ բանաձևեր բերեն, մենք հերոսաբար դրանք կարողանանք հաղթահարել, հետո կանգ ասենք մենք հերոս ենք, հաղթահարեցինք, բայց թե դրանք ի վերջո ինչ ազդեցություն են ունենում, անհայտ է մնում։ Գիրավացի եկա։ Անհայտ է մնում։ Այդ բանաձևերը պարտադրանքի բնույթ չեն կրում, դրանք ուղղակի գործունեն երկրի իմիջի հետ։ Այո, այո, այո։ Երկրի իմիջի հետ։ Հենց որ մի բանաձև մենք կարողանում ենք չեզոքացնել, այդ Ուոլթերի բանաձևը չեզոքացնել ժամանակ, ասում ենք մենք հերոսական աշխատանք կատարեցինք, այդ բանաձևը չեզոքացինք։ Սարսանգի բանաձևը որ անցավ, իսեր ասո, դա մի մեծ պարտություն չի կարելի համարել, ինչպես ներկայացնել, այնպես ինչպես ցանկը։ Պալի բյուրո չի դրա որոշումները կողքան չեն եւ այլ, այսպես էլ մեկնաբանում, ու չի հասկանում, լավ, հիմա այս ամբողջ իմաստը որն է։ Անկեղծ ասեմ, իրականում, այո, ԵԽԽՎ-ն չունի, այսինքն ընդունված բանաձևերը չունեն այդ պարտադրանքի բնույթը։ Ինչն է վտանգավոր, մեկ, որ երկրի իմիջին է վնաս հասցվում, ընդհանրապես այդ կանխակալ կարծիքը կարող է ձևալ Ղարաբաղի կամ Հայաստանի կամ մեկ այլ երկրի հանդեպ, որը ընդհանրական առումով վնասակար է երկրի իմիջին համար։ Մյուս կարևոր խնդիրը, որ երբ որ այդ բանաձևերը շատանում կուտակվում են նույն հարցի շուրջ, Ադրբեջանը կարող է փորձել նախաձեռնությամբ հանդես գալ ավելի խոշոր, ավելի ընդարձակ ինչ-որ փաթեթով հանդես գալու համար, որը ավելի վնասակար կարող է լինել։ Դրանց դեմ պետք է պայքարել իսկապես, անկախ դրանց ազդեցության որակից, դրանց դեմ պետք է պայքարել, որպեսզի խուսափենք հնարավոր ձևակերպումներից, դրանք ընդհանրապես դառնում են միջոց իրենց համար
խաղարկելու, շահարկելու, պետք է զրկել այդ հնարավորությունից, եթե ունենք այդ հնարավորությունը, զրկենք։ Մյուս կողմից մեկ այլ բան, որը հենց հանդիպումների ժամանակ հասկացա, նայեք, այստեղ ներկայացված են ԵԽ անդամ երկրների ազգային պատվիրակ, դելեգատները, պատվիրակները, ոնց որ մենք ենք մեկնել։ Միևնույն ժամանակ նրանցից շատերը, հատկապես այդ եվրոպական տարբեր քաղաքական ընտանիքների մաս կազմող աստեցի քաղաքական գործիչները, օրինակ մի ոմանցից լսեցի, որ պատրաստում են առաջադրվել 2019 Բրյուսելում, այսինքն եվրոպական խորհրդարանի կայանալիք ընտրություններում, այստեղ կզրկվեն, պատվիրակությունը կփոխվի, իրենք կմեկնեն Բրյուսել ու կդառնան այնտեղ պատվիրակության անդամ։ Բայց տեսեք կապը, եթե դու այստեղ մարդու հետ դրա լավ կապեր ես հաստատում, արդեն Եվրոպայի մեր կարգի երկրներին հնարավոր է, դա եթե մեզ համար չեմ ասում, ես եվրոպացի ԵՄ անդամ երկրների, հա, ԵՄ անդամ երկրների հետ կապված եմ ասում, ինքը կատի ունեմ այստեղ կապերի ազդեցությունը, որ դու միգուցե մարդուն հանդիպես այս հարտակում, բայց հետագայում, երբ որ ինքը գնա արդեն Եվրոպայի խորհրդարան, ունենաս ջերմ ընկերական վստահելի հարաբերություններ, կարող ես դիմել նաև ավելի կարևոր հարցով Ղարաբաղյան խնդրի հետ կապված, ինչու եմ ասում, որովհետև ես տեսել եմ, որ հատկապես Բրյուսելի Բրյուսելում համագործակցելու ժամանակահատվածում ես տեսել եմ, որ Եվրոպայի խորհրդարանը կարող է իսկապես կարևոր քայլեր անել, նույն այցերը Ղարաբաղ տարբեր մակարդակներով շատ նպաստում են ու օգնում են։ Ամեն շղթայական կապված է, առաջին հայացքից կապված չէ, կառույցներով բնականաբար կապված չեն, բայց փոխ այդ եվրոպական ընդհանրական այդ հանրույթում ամեն ինչ փոխկապակցված է ու լավ բարեկամներ ձեռբերելը ոչ մեկին չի խանգարի։ Հիմա առաջին տպավորությունների մասին հարցրեցի, բայց մի հարց բաց մնաց։ Ձեր տպավորությամբ ինչպիսին է մեր պատվիրակության, նոր պատվիրակության, պրոֆեսիոնալ պատրաստվածության վիճակը։ Տեսեք, մենք նախ կին իշխանություններին քննադատում էինք ամեն ինչի համար, կոռումպացվածության, բայց նման միջազգային կառույցներում բավականաչափ լավ ներկայացված էին կարողություններով, ունակություններով եւ այլն եւ այլն։ Երբեմն նույնիսկ ասենք քննադատում ենք, որ վատ են աշխատել, թեր են աշխատել, դրա համար է ասենք այդ հիշատակած երկու բան զեկույցները մտել օրակարգ եւ վերջում հաջողվեց մեկը չեզոքացնել, մյուսը ընդունել եւ այլն։ Հիմա մեր նոր պատվիրակությունն ինչպիսին է աշխատունակության, պրոֆեսիոնալիզմի առումով։ Մենք լի ենք երանդով, մեզանից յուրաքանչյուրը ճիշտ է ԵԽԽՎ-ում աշխատելու փորձ կունենալ, եթե լինեի նախկինում պատգամավոր, որը մենք չենք եղել, բայց մեզանից յուրաքանչյուրը ինքը իր ոլորտում, կարծում եմ, չեմ ցանկանում գովասանքի խոսքեր ասել, բայց անձամբ ես զբաղվել եմ լոբիստական կառույցների գործունեությամբ, շատ լավ ճանաչում եմ Ադրբեջանը, երբ որ Ադրբեջանում նույնիսկ պատվիրակության անդամներից դուրս ինչ-որ մարդիկ էին ներս մտնում, ես հարցնում ասում եմ, ես ես մարդն եմ, ասում են, ոնց գիտես, ասում եմ, ամբողջի դասիները ունեմ հավաքած, այսինքն այդ առումով եւ կարծում եմ պատճառներից մեկը, որ ներգրավեցի պատվիրակությունում, նաեւ դա էր։ Մեկ այլ երիտասարդ անդամ, Սոսա Ավետիսյան, Օքսֆորդում կրթություն ստացած, բավականին լավ կապերով, ու տեսնում էին նրա ակտիվությունը հատկապես բրիտանացի պատգամավորների հետ, որոնք շատ ակտիվ են ԵԽԽՎ-ում, ու Վլադիմիր Վարդանյան, միջազգային իրավունքի մասնագետ, եւ շատ ազդեցիկ տպավորություն թողած, Ռուբեն Ռուբինյան նախկինում աշխատել է որպես փոխնախարար, նա էլ ունի իր փորձը, իր կապերը ու իր կրթության առումով է բավականին պատրաստված, դա Եգիցյանի մասին չեմ խոսա, իսկ ընդդիմության մեր պատվիրակները արդեն շուտվանից են ԵԽԽՎ-ում, ընդհանուր առմամբ եթե հետագայում նաև հարցազրույցան եք ընդդիմության ներկայացուցիչների հետ, վստահեցնում եմ, որ նրանք եւս կշեշտեն, որ պատվիրակությունը բավականին լավ էր պատրաստված, պրոֆեսիոնալ էր, ու բնականաբար ընթացքում էր սովորելու բաներ լինելու են, ոչ մեկ դա չի շտում, հասկանալի է պրոցեսը, բայց ընդհանուր ի սկզբանե մեր մեկնարկը ու ընդհանրապես մեր կրթական, գիտական, նաև նախկին աշխատանքի բերումով պատրաստվածություն շատ օգնում է։ Իսկ ԵԽԽՎ-ում Հայաստանի պատվիրակության մասով մենք մտահոգվելու առիթներ չունենք։ Կարծում եմ ոչ, մենք չենք թույլ, մենք կարից չենք տա, որպեսզի մտահոգվեք։ Շատ լավ։ Միշտ Ստրասբուրգում էիք կամ արդեն Ստրասբուրգում էիք կամ ճանապարհին էիք Ադրբեջանում, ներքին կյանքը երում էր, հանրահավաքներ ինչ է կատարվում Ադրբեջանում։ Այո, Ադրբեջանը բավականին հետաքրքիր զարգացումներ են տեղի ունենում, հենց որ հետևում է այդ նույն հանրահավաքին ամբողջ ընթացքում, դա ինձ հիշեցնում է ինչ-որ տեղի 90-ական թվականները, քանի որ ակադեմիական, այսպես ասած, բերումով հետևել եմ 90-ականի բոլոր ցույցերին։
Իրականում Ադրբեջանում հայկական հեղափոխությունը, ինչպես եւ ես ենթադրում եի, ինքը ունի ազդեցություն։ Ժողովրդավար Հայաստանը մարտահրավեր է ավտորիտար Բաքվի համար։ Դա ակնհայտ է։ Բայց բուն ամսի 19-ի ցույցը պայմանավորված էր բլոգեր Մեհման Հուսեյնովի հետ կապված, երբ որ երիտասարդ բլոգերի դեմ երկրորդ փորձեցին քրեական գործը հարուցել, որի հետևանքով նրան սպառնել 5-ից 7 տարվա ազատասրկ կոմիստերնա պետք է ազատ դարձակվեր մարտի 2-ին թե 3-ին այս տարվա։ Ի պատասխան նա հացադուլ էր հայտարարել ու սկզբնական շրջանում անտարբերություն էր, բայց հետագայում այդ դիմադիր տարբեր գործիչներ, Խադիջան Իսմայլովա, այնտեղ Բախտիար Հաջի եւ կտարբեր գործիչներ սկսեցին միանալ, սատարել ու ժողճակատ կուսակցությունը, ժողճակատ կուսակցությունը պետք է որ հայտնի լինի մեր հանրությանը, այն կուսակցությունը, որ կազմակերպել նուսնականի ջարդերը եւ մինչեւ 93-ի Վելչիբեի կարծամբ եղել է իշխանության, հենց նրանք փորձեցին, այսպես ասած, գլխավորել այդ շարժումը, նախաձեռնել հանրահավաք եւ ի զարմանս ինձ հանրահավաքը արտոնվեց, բայց ես կարծում եմ իշխանությունների համար եւս անսպասելի էր, որ հանրահավաքը կլինի մեկ այդքան լայնամասշտաբ եւ երկրորդ հանրահավաքի այդ հարթակին ելույթող ունեցողները կկանգնեն իրար հետ ընդդիմության գրեթե բոլոր ուժերը, նույն ժողճակատի ներկայացուցիչներ, նույն այնտեղ ռեալ շարժում, Կայիլ Գարմամեդովը, որ ազատվել էր այս տարվա օգոստոսին, ինքն էր կանգնած, ու երբ որ հետևում ես հավաքի ընթացքին, սկզբնական շրջանում հատկապես ամբողջը ու ելույթն էլ այսպեսին էր, այս հավաքը Մեհման Հուսեյնովի համար չէ զուտ, այս հավաքը զուտ մեր քաղբան տարկյալների համար չէ, այս հավաքը մեր երկրի համար է, ու նաև նշում էին, որ համեմատություններ անընդհատ Հայաստանի հետ, Հայաստան այս վիճակ դուրս է գալիս, այս մենք շարունակում ենք, մենք կոռուպցիայի մեջ ենք, ու մի նման դվագել նկատեցի, որ նախկին ժողճակատայիններից մեկը ասում էր Իլհամ Ալիևը այսքան զենք գնեց, իսկ հիմա պատրաստվում է տալ Ղարաբաղը հայերի։ Այսինքն ներքին այդ պրոցեսների չի կառավարվում։ Չէր կառավարվում։ Ես կարծում եմ, որ կոնկրետ այս ցույցը Ալիևի կողմից չէր կառավարվում։ Ինչու՞։ Մտա մասամբ պետք է չէ։ Նայեք, հետաքրքիր այսպիսի բան կա։ 2018 թվականին Ադրբեջանում 2-3 ցույց կազմակերպվեց, որոնք կոչվում են Ղարաբաղ ցույց, եւ նախապես տարածվող հայտարարություններ նշվում է, որ ցույցը վերաբերում է զուտ Ղարաբաղին, որովե հակաիշխանական ելույթ չի լինելու։ Բայց ելան, եղան այդպիսի ելույթներ, դրանից հետո Իլհամ Ալիևը թույլ չտվեց եւս 2 ցույցերի անցկացում, որոնք նրանք ցանկանում են տարվա վերջին։ Այս մի ցույցը կոնկրետ բլոգերի հետ էր կապված ու նաեւ ԵԽԽՎ-ում հնչեց այդ քննադատությունը, երբ որ պատվիրակության ղեկավարը ադրբեջանական Սեմիթ Սեյդովը ելույթում նշեց, որ բլոգերը դիմել են Ամակով իբրև Իլհամ Ալիևին եւ Իլհամ Ալիևը հաշվի առնելով երիտասարդի տարիք այդ ցարական քանական վիճակի նման կարծես բաշխում եմ քեզ ազատություն, իրական ազատ չարձակեց, ուղղակի երկրորդ քրեական գործը կասեցվեց ու երիտասարդը ազատ կարծակվի, այս ցույցում հնչում էին մեսիջներ, որոնք կարող էին օգտակար լինել, եթե այսպես ասած օգտակար լինել իշխանությունների համար, ինչ առումով, որ դրանք հակա հայկական էին, դրանք արտահայտում են անզիջում դիրքորոշում Ղարաբաղի հարցում եւ դժգոհություններ այդ բանակցային դրական դինամիկայի հանդեպ, բայց մյուս կողմից դրանք շատ ընդգծված հակաիշխանական էին, այսինքն դրանք կարող են շատ արագորեն Իլհամ Ալիևի դեմ շուռ գալ այն առումով, որ ինքը դառնա մարդ, որը իրենց համար ցանկալի լուծումը չի տալիս Ղարաբաղի հարցում ու տեղը զիջվի ավելի ազգայնական։ Այս համատեքստում դիտել Ալիևի նախորդի հետ հանդիպումները կարող ենք, բայց նաև նշեմ, որ խնդրեցին հունվարի 26-ին էլ ցույց անել, որ այլևս չարտոնվեց։ Իսկ բլոգերի ազատ արձակումից հետո տարածված հայտարարությունում նշվեց, որ թույլ չեն տա որևէ ուժի օգտագործել այս ներքին խնդիրը իրեն շահարկումների համար։ Այո, նախորդ ժողովածների ծնողների հետ էլ էսի հանդիպում։ Այո, երեք հանդիպում եմ ունեցել հենց ժողովածների ծնողների, դա էլ մեկ այլ ելույթների հետ էր կապված, անցած տարի մի քանի անգամ։ Նայեք, որոշել էին որոշակի ինչ-որ դրամական փոխհատուցում տրամադրել նուսնականների, զոհվածների ընտանիքներին, եւ այդ փոխհատուցումը հասել էր ընտանիքների մի մասին, մեկ մասը շատ դժգոհ էր եւ նշվում էր, որ իրենց խափել են։ Ու ցույցեր էին աննախագահականի դիմաց եւ այլն, ու կարծես երեքվա իր հանդիպումով, մինչ այդ տարածած հայտարարությամբ, Իլհամ Ալիևը փորձեց վերջ դնել այդ շահարկումներին։ Ինչ եմ նկատում, նայեք, կա պրոցեսների փնտրտում։
արդյունք, թե իշխանության, թե ընդդիմության ճամբարում։ Իշխանությունը փորձում է հասկանալ, ինչպես պետք է վարվի, միգուցե գտնվի այս պահին ավելի կառուցողական, փորձի կանխել հնարավոր զարգացումները, ընդդիմությունն էլ փորձում է հասկանալ, ինչպես վարվի, որպեսզի չտանի շատ ավելի վտանգավոր էսկալացիաների, բայց ընդդիմությունը իր մեսիջներում հստակ գրում է, որ այլևս այս վիճակը չի կարող շարունակվել, չի կարող Ադրբեջանը մնալ միակ դիկտատուրան հարավային Կովկասում։ Ու ոչինչ այդքան չի ներթայնացնում ադրբեջանցիներին, որքան Հայաստանի քաղաքական զարգացումները, ու կարող եմ նաև ասել, օրինակ, չգիտեմ, նույն վերջերս, որ մեր առողջապահության նախարարի հայտարարություն տարեչարորակ կուրուցքների բուժման հետ կապված, այդ հայտարարությունը ակտիվ տարածվեց ադրբեջանական սոցցանցերի շրջանում, օ՜, տեսեք, նրանք ուր են գնում, իսկ մենք ինչ ենք անում, այսինքն մեր հաջողությունները, ասեմ, աչքով չտալով, այնքան որ ոչ ոքի վրա այդ ազդեցություն չեն թողում, ինչպես ադրբեջանական հասարակ։ Եվս մեկ հատ եւ ավարտենք հնարավորին սակիրճ Դավոսյան հանդիպման արձագանքներն ինչպեսին էին ադրբեջանում մամուլում։ Ադրբեջանի մամուլում, նայեք, իշխանական մամուլը սովորաբար լուսաբանում է մեր թերթերում գրվածները, ընդդիմադիր մամուլը, որը փորձում է նաև այլ կարծիքներ հավաքագրել, երկու հիմնական տեսակետ տեսաշրջանառվող, մեկը այն, որ Իլհամ Ալիևին կստիպեն ճանաչել Ղարաբաղի վերադարձը բանակցային սեղան եւ հետագայում նաև անկախությունը, ու դա կլինի խնդրի կարգավորումը, մյուս տարբերակը, որ Ռաուֆ Միրկադիրովներ ինքն էլ ժամանակին ձերբակալվածներից էր, նշեց, որ կարծում է, որ ղեկավարները չեն պատրաստում որևէ զիջումների, ընդհակառակը ուղղակի ժամանակ են շահում իրենց խնդիրները լուծելու ու պատրաստվելու պատերազմի։ Այս երկու հիմնական տեսակետներն է շրջանառվում, բայց ես նկատում եմ, որ ադրբեջանական հասարակությունում եւս ինչ-որ չափով գիտակցում են, որ Ղարաբաղը կարող է միջոց լինել Իլհամ Ալիևի ձեռքին մանիպուլացնելու հասարակությունը, երբ որ իրավիճակը դուրս գա իր վերահսկողությունից ներքաղաքական զարգացումների առումով։ Շնորհակալ եմ։ Ես ուրախ եմ։ Այսքան է EDTV հաղորդումների եթերում, ես զրուցում եի ազգային ժողովի պատգամավոր Եվրախորհրդի խորհրդարանական վերահսկողում Հայաստանի ազգային ժողովի պատվիրակության անդամ Տաթև Հայրապետյանի հետ։ Լավ մնացեք, կհանդիպենք։